total անտարբերության պայմաններում փաստորեն ստացվում է, որ նրանք կարողանում են անել այն, ինչ ուզում են այդ ամենի հետ։ Ոչ վաղ անցյալում, դեռ 2018-ին, Տիվ Թավիշները գալիս էին իշխանության, նրանք բարձրաձայնում էին, ասում էին, որ պետք է բուհերը քաղաքականացված չլինեն, դուրս շպրտենք քաղաքականությունը բուհերից եւ այլն։ Այս տարիները եկան ապացուցելու, որ իրականում նրանց արված այս հայտարարությունը մյուս բոլոր հայտարարությունների նման իրականում ստահոդ էին։ Հակապետական ռեստարտի կուրքը համարվող անձը ոտքից գլուխ թաթախված է քաղաքականության մեջ եւ այսօր նա ուզում է դառնալ Բրյուսելի համալսարանի ռեկտոր։ Ռուսովականները շատ կարևոր հարցադրում պետք է պահանջեն թե Տիկին Հարությունյանից, թե պարոն Գյուրջինյանից, եւ նրանք պետք է ստիպեն նրանք, որպեսզի նրանք հրապարակավ հայտարարեն իրենց դիրքորոշումը բուհերի խոշորացման հետ կապված, ցանկացած ձևով, ցանկացած հնարավորությամբ, այնպես անել, որպեսզի այն մարդիկ, ովքեր պայքարում են, ովքեր չեն կիսում այս իշխանության ազգակործան նպատակները, դադարեն պայքարել եւ լուրջ անցնեն ջրի հատակը։ Բարեցեց Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել են Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ, Բրյուսելի անվան պետական համալսարանի ռեկտորի նախկին տեղակալ Հասմիկ Ափյանի շնորհակալություն Տիկին Ափյան հրավերն ընդունելու համար։ Ձեր ոլորտը կրթությունն է եւ հենց դրանից եմ ուզում խոսել։ Ինչպես կգնահատեք այսօր ներկա իրավիճակը կրթական, թե ուսանողության, թե դպրոցական եւ թե նաեւ բուհերի շուրջ աղմուկի վերաբերյալ։ Շնորհակալություն հրավերի համար։ Հրանտ Մաթևոսյանը մի խոսք էր ասում, որ այսօր առավելքան տեղին է օգտագործել, նա ասում էր, որ նախ պարտվում են մշակույթները, հետո միայն պետությունները։ Մշակույթը, կրթությունը, ազգապահպան եւ ռազմավարական առումով շատ կարեւոր նշանակություն ունի եւ այսօր թե մեր մշակույթը, թե մեր կրթությունը կանգնած է լրջագույն մարտահրավերի առջեւ, աղճատվում է դրա ազգային բնույթը, ինչը հակասում է մեր նման կարգավիճակ ունեցող երկրների թե արտաքին եւ թե ներքին քաղաքական անցանը։ Դարեր շարունակ մեր թշնամիները փորձել են յուրացնել մեր մշակույթը եւ այս ամենում զավեշնային է, որ շատերը իրենց հանցավոր լռության, անտարբերության պատճառով այսօր կարծես թե ջուր են լցնում այդ ջրաղացին եւ դրանով իսկ հրաժարվում մեր մշակույթից։ Կարծում եմ քննարկման ենթակա չէ, որ այսօրվա իշխանությունները ապազգային են եւ այնքան են հեռացած իրենց արմատներից եւ իրենց գործունեությունը միտված է ցանկացած ազգային երևույթ վերացնելու, ինչպես նաեւ պետությունը պահող ու պահպանող բոլոր հիմնասյուները քանդելուն, եւ դրա մեջ անմասն չեն մնում բնականաբար հայոց լեզուն, հայոց պատմությունը եւ հայ առաքելական եկեղեցին, եւ դա է պատճառը, որ արդեն տարիներ շարունակ, մոտ 4 տարի է, այս երեք հիմնասյուները ոտնձգությունների են ենթարկվում, նրանց հանդեպ արշավներ են գործում։ Եվ իրականում այն իրավիճակը, որ այսօր տիրում է կրթության ոլորտում, մշակույթի ոլորտում, իրականում շատ մտահոգիչ է։ Տեսեք, շատացած չէ այսօր խոսել այս մասին, եւ պատմության դասագրքերն էլ խմբագրվում, հերոսներին անուններն էին հանում եւ այլն եւ այլն։ Մեր կրթական, գիտական շրջանակները ձայն չբարձրացրեցին, լռեցին, եւ հիմա ըստ էության պայքարում ենք արդեն հետևանքների դեմ։ Այո, իրականում ցավալի է, որովհետև մեր նման երկրում, որը դարը շառնակ կարողացել է իր գույությունը պահպանել հենց միայն նրա շնորհիվ, որ ունի իր լեզուն, ունի իր եկեղեցին, առաջին քրիստոնեա երկիրն է, որի շուրջ միշտ համախմբվել է հայ ժողովուրդը եւ դա է ինքնին հայերին հայ պահել, այսօր այդ արժեքների վրայով ոնց կարողանում են անցնում են, սակայն տոտալ անտարբերության պայմաններում փաստորեն ստացվում է, որ նրանք կարողանում են անել այն, ինչ ուզում են այդ ամենի հետ։ Չեմ կարող ձեր հետ չխոսել Բրյուսելի համալսարանի շուրջ ստեղծված աղմուկի մասին։ Ըստ էության, Բրյուսելի համալսարանի հոգաբարձությունների խորհուրդը հայտարարել է մրցույթ, որ համալսարանի ռեկտորի պաշտոնի համար այն տեղի ունենալու ընդամենը մի քանի օր անց, հա, դեկտեմբերի 9-ին։ Ռեկտորի պաշտոնակատարի հայտ է ներկայացրել երկու հոգի՝ գործող ռեկտոր Կարինե Հարությունյանը և լեզի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանը։ Ինչ կասեք այս տեխնացուների մասին, քանի կար համալսարանը լուծարվելու մասին էր խոսք գնում, հիմա ռեկտոր նշանակվելու։
Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Կրթական համակարգը այս տարիներին, ինչպես արդեն նշեցի, շատ մտահոգիչ իրավիճակում է հայտնվել, ոչ վաղ անցյալում, դեռ 2018-ին, երբ թավիշները գալիս էին իշխանության, նրանք բարձրաձայնում էին, ասում էին, որ պետք է բուհերը քաղաքականացված չլինեն, դուր շպրտենք քաղաքականությունը բուհերից եւ այլն։ Այս տարիները եկան ապացուցելով, որ իրականում նրանց արված այս հայտարարությունը մյուս բոլոր հայտարարությունների նման իրականում ստահոտ դեին, որովհետև եթե մի բան դրան կարողացան լավ անել այս 4 տարիների ընթացքում, դա այն է, որ ոտքից գլուխ քաղաքականացրել են կրթական համակարգը։ Եվ այս երկու տեխնացուներին եթե անդրադառնանք, ապա պետք է նշել, որ նրանցից երկուսն էլ քաղաքականացված են։ Ասֆալտին պարկեցնելու Նիկոլ Փաշինյանի հորդորը ճիշտ հայերեն որակող, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության օրհներգի 00-00-ին հնչելը, կեսգիշերյան ներխուժում անվանող եւ դա խոչընդոտել հորդորող, եւ ինչպես նաև հակապետական ռեստարտի կուրքը համարվող անձը ոտքից գլուխ թաթախված է քաղաքականության մեջ, եւ այսօր նա ուզում է դառնալ Բրյուսելի համալսարանի ռեկտոր։ Ինչ վերաբերում է Կայինե Հարությունյանին, նրան քանիցս անդրադարձել եմ, իրականում նա ամբրցելի է, եթե խոսում ենք այն մասին, որ կարելի է տեղավորվել, կարելի է ցանկացածի վրայով անցնել հանուն իշխանության պահպանման, եւ իրականում նրա համար մեր համալսարանը Բրյուսելը արժեք չէ, այլ ուղղակի միջոց է իրականացնելու իր կրթության հետ աղերս ունեցող բոլոր պատակները։ Եվ մի հանգամանքի վրա եւս կուզեի ուշադրություն հրավիրել, նայեք, Կարինեն Հարությունյան ֆիզիկոս է Երևանի պետական համալսարանից, Դավիթը Գյուրջինյան մանկավարժական համալսարանից է, ինչը ստացվում, հարց է առաջանում, արդյոք 90-ամյա այս հեղինակավոր բուհը չի կարողացել տալ այնպիսի կադրեր, այնպիսի ներկայանալի կադրեր, ովքեր կարող են ստանձնել բուհի ղեկավարությունը, եւ ինչու են անտեսվում այն լուրջ գիտնականներ, այն դոկտոր պրոֆեսորները, ովքեր բրյուսովական են ու ովքեր կարող են դիտարկվել որպես Բրյուսելի ռեկտորի տեխնատոր։ Բայց Դավիթ Գյուրջինյանը ինքն էլ է իրեն համարում բրյուսովական, ասում է, որ ես այնտեղ դասավանդում եմ, ներսի մարդ եմ, ինչն է, հա, հակասությունը, որ այսպես ասած իրեն յուրային չեն ընկալում բրյուսովականները։ Գիտեք ինչու՞մն է խնդիրը, նա Facebook-յան շատ ակտիվ գրառումներ է անում, եւ եթե նրա գրառումներով անցնես, մի գրառման կարելի է հանդիպել, որտեղ նա խոսում է այն մասին, որ մասնակցել է համասարանի հայագիտության ամբիոնի նիստին, եւ նա այդ նիստի մասին խոսելիս ասում էր նույն գաղճ մտնոլորտներ, նույն ճահիճներ տիրում, եւ ասում էր, որ 10-ից 15 րոպե կարողացավ դիմանալ, այնուհետև դուրս եկավ, որպեսի մաքուր օդ շնչի։ Այն մարդը, որ տարիներ շարունակ աշխատել է համալսարանում, եւ այն կարծիքին է, որ այնտեղ, որտեղ որ ինքը աշխատել է, օդը մաքուր չէ, մտնոլորտը գաղճ է, եւ իր հարազատ ամբիոնը որակում է որպես ճահիճ, կարծում եմ այս նրա արտահայտած մտքերը պետք է ցուցիչ լինեն սովակաների եւ մնացածի համար։ Գուցե գալիս է գաղճը ցրելու համար։ Նրանք 4 տարի ժամանակ ունեին, եթե կարծում էին, թե գաղջը նախկինում էր, այլ ոչ թե ներկայում, եւ կարող էին դա անել, բայց այն, ինչ նրանք արեցին կրթական համակարգի հետ, հետապնդում էր հայ ինքնությանը, կրթությունն ու մշակույթը ոչնչացնելու նպատակ, եթե ասենց հերթով գանք, հա, այդ բոլոր քայլերին, ահ սկզբում ինչ ասացին, որ մշակույթը, կրթությունը, սպորտը միացնում են իրան, դրանով իսկ ոչնդոտեցին դրանց առաջընթացն ու զարգացումը, բուհերի ոչ մասնագիտական ֆակուլտետներից հանեցին հայագիտական առարկաները, որը ոչ այլ ինչ է, քան դավադրություն հայ ինքնության նկատմամբ։ Բուհերի ռեկտորներին դարձրեցին քաղաքական որոշումներ դակողներ եւ դրդեցին, որպեսզի նրանք աշխատանքից հեռացնեն բազմաթիվ որակյալ կադրերի, փորձառու աշխատակիցների միայն այն պատճառով, որ նրանք ներկա վարչակազմի հետևորդը չէին, ուսանողական ինքնակառավարման համակարգը դարձրին եւ ճիշտ նա ստվեցին բուհի հերթական ստորաբաժանման կարգավիճակ, ինքնակառավարողից դարձնելով դրանք կառավարվող, եւ պաշտոններ են տալիս այնպիսի մարդկանց, ովքեր կրթություն չունեն, բարձրագույն կրթություն անգամ չեն ստացել, դրանով իսկ նրանք արժեզրկում են կրթություն, բարձրագույն կրթության գաղափարն առհասարակ, եւ ինչպես նաեւ այս բուհերի խոշորացման խոսակցությունները, որոնք դամոկլյան սրի նման կախված են բոլոր պետական բուհերի վրա, այս ամենն է այն իրականությունը, որ նրանք անում են
այս երկրի ու այս կրթական կրթության հետ։ Իդեպ ինչ տեսակետ ունի Դավիթ Գյուրջինյանը եւ Կարինե Հարությունյանը, եթե դուք տեղյակեք համասանի խոշորացման հետ կապված, որ Բրյուսելի անվան պետական համասանը միանա մանկավարժականի եւ ֆիզկուլտ ինստիտուտի։ Շատ լավ, Կարինե Հարությունյանը ինչպես պատասխանեց, տևական ժամանակ լռում էր, իմանալով հանդարձ, որ կան նման խոսակցություններ եւ կառավարությունը նման մտադրություն ունի, նա սկսեց խոսել բավականին ուշ եւ դրանից հետո, եթե հիշում եք, սկսվեցին դասադուլ Բրյուսելում, որովհետև իրականում Բրյուսելի թե ուսանողները, թե դասախոսները պատրաստ են պայքարելու հանուն իրենց համասանի լինելիության, սակայն տեսանք, որ փոխվարչապետի մոտ հանդիպումից հետո դասադուլը կարծես թե մարեց, երեխաներին բերեցին ներչ, թողեցին, որպեսզի դասադուլը դառնա գործադուլ, եւ կարծես թե Հարությունյանը փափուկ բարձ դրեց թե ուսանողների եւ թե դասախոսների գլխի տակ, կանգնեցնելով գործընթացը, ինչի համար արեց, ինչ նրան խոստացան այդ ամենի փոխարեն, առաջիկայում կտեսնենք վստահաբար, իսկ ինչ վերաբերվում է Դավիթ Գյուրջինյանի, երբ նրա հետ հարցազրույցի ժամանակ նրան հարցնում էին, թե ինչպես է նա վերաբերվում, այդ հարցին նա փորձում էր խուսափել, ասելով, դեռ ոչինչ չկա, երբ որ կլինի այդ մասին կխոսենք, բայց ինչպես ոչինչ չկա, եթե փոխվարչապետից գրություն է ստացվում, որ արդեն հանձնաժողով է ձևավորվել, որը այդ հարցերն է քննարկում բուհերի միավորման, եւ շահառուներից ոչ մեկ ներառված չի այդ հանձնաժողովի մեջ, եւ նույն Դավիթ Գյուրջինյանը իր խոսքում նաեւ ասում է, որ նման փոքր երկրի համար ունենալ այդքան պետական բուհեր, որքանով է նպատակահարմար, այսինքն այս առումով բրյուսովականները շատ կարևոր հարցադրում պետք է պահանջեն թե Տիկին Հարությունյանից, թե պարոն Գյուրջինյանից, եւ նրանք պետք է ստիպեն նրանք, որպեսզի նրանք հրապարակավ հայտարարեն իրենց դիրքորոշումը բուհերի խոշորացման հետ կապված, մասնավորապես Բրյուսելի մանկավարժականի եւ ֆիզկուլտ ինստիտուտի միավորման հետ կապված։ Այստեղ մի բան կա, որ իմ ուշադրությունը գրավեց, նաեւ Դավիթ Գյուրջինյան երկար ժամանակ մանկավարժական համասանի խորհրդի նախագահն էր, կարծում եմ պատահական չէ նրա այստեղ գալն ու առաջադրվելը որպես բուհի ռեկտոր, նա մանկավարժական համասանի իր հարազատ բուհն է համարում, խորհրդի նախագահն է եղել, եւ միգուցե այս նրա առաջադրման փորձում են այնպես անել, որ հետագայում նա այստեղ կարողանա ավելի ջուրին ու հեշտ կազմակերպել մանկավարժականի եւ Բրյուսելի միաձուլումը։ Կարծում եք խոշորացված բուհում ռեկտորի ախորժակ ունի Դավիթ Գյուրջինյանը։ Չեմ ուզում դրա հետ կապված ինչ որ միտք արտահայտել, բայց չեմ էլ բացառում։ Բայց այս փուլում, այսպես ասած, պրոռեկտորի ըստ էության, հա, եթե այդ համասանը խոշորացվելու է, բոլորը դառնալու են պրոռեկտոր, ռեկտորներ չեն լինելու մի քանի հատ, արժե՞ այսպիսի թեժ պայքարի մեջ մտնել։ Իրականում կարծում եմ, որ նրանց համար 1 ամիսը, 2 ամիսը, 3 ամիսն էլ բավական է իրենց կրթության հետ կապ չունեցող նպատակներն իրականացնելու համար, եւ կարծում եմ հենց այդ դրդապատճառով է, որ նրանք այս մրցույթի երկու կողմերն են հանդիսանում։ Ընտրությունը ըստ էության բավականին բարդ է, հա, որովհետեւ այսպես ասած լավի ու վատի միջև չի։ Փակուղը առաջ է կանգնած Բրյուսելականներում։ Այո, Բրյուսելը կանգնած է փակուղու առջև, ոչ մի ընտրությունն էլ Բրյուսելին ոչ մի լավ բան չի բերի։ Այստեղ անելիք ունի բրյուսովականը, թե որպես դասախոս, թե որպես աշխատակից, թե որպես ուսանող, թե որպես շրջանավարտ, այն մարդիկ, ովքեր իսկապես մտահոգված են այս բուհի ճակատագրով, պետք է լուրջ մնան, պետք է չթողնեն, որպեսզի իրենց պայքարը լրացնեն, եւ պետք է ամուր պայքար տանեն իրենց համասարանի լինելիությունը եւ համասարանի հետագա գոյությունն ապահովելու համար։ Շատ քննադատվեց այն, որ Բրյուսելի ուսանողները ավելի ակտիվ գտնվեցին իրենց բուհ, այսպես ասած, խոշորացնելի թեմայի շրջանակում, քան Արցախի հարցում, վերջին քաղաքական իրադարձությունների, մեր երկրի փրկության, անվտանգությանը վերաբերող հարցերում դուք ինչպես եք վերաբերում սրան, որովհետև երկար տարիներ ուսանողների հետ եք աշխատել եւ լավ գիտեք, հա, թե ուսանողների հոգեբանությունը, թե ընդհանուր մտնոլորտը ինչպիսին է։ Գիտեք ինչու՞մն է խնդիրը, ասել, որ բրյուսովականները մտահոգ չեն այն ամենով, ինչ տեղի ունենում մեր երկրում,
սուտ կլինի, հարցը այն է, որ վերջին տարիներին կարծես թե մի հիվանդությամբ է ամբողջ ազգը տառապում, որը անտարբերություն է կոչում, եւ միջև վտանգը չի հաստում ու չի թակում քո դուռը, դու չես թափում ու չես գիտակցում ինչ է կատարվում։ Իրականում, եթե նրանք նույն ոգևորությամբ ինչ-որ որ պայքարում էին հանուն համասանի, գոնե սկզբնական փուլում, այդ նույն ոգևորությամբ միանային դիմադրության շարժման պայքարին, եւ ոչ միայն նրանք, նաեւ այլ բուհերի ուսանողները, ում միջոցով 2018-ին իրենց պլանները իրագործեցին այս իշխանությունները, ապա մենք կկարողանայինք շատ չարագործություններ կանխել, եւ այսօր բուհերի միավորման խնդիրը այսքան արդիական չէր լինի։ Այնուամենայնիվ ես իրականում շատ ուրախ էի, որ հենց մեր ուսանողներն էին առաջամարտիկները այդ պայքարի, եւ եթե գիտական խորհրդին իսկին էլ հետևում էիք, մեր հեղինակավոր դասախոսները, աշխատակիցները շատ ճիշտ ձևով արձագանքում էին այն բոլոր չհիմնավորված մտքերին, որոնց նախարարության աշխատակիցներն էին ներկայացնում։ Ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, դասեր քաղելու ժամանակն է, վստահ եմ նրանք այդ դասերը քաղել են։ Այստեղ մի հատ ուրիշ հարց էլ կա, երբ որ Եվգենիան Դավիթը մի հարցազրույց էր տալիս, դրա ժամանակ նա խոսում էր այն մասին, որ ամեն մի փողոցային ստահակ, անկախ կրթված լինի թե ոչ, կիրթ հարգարժան իշխանությունների եւ Նիկոլ Փաշինյանի հետ կապված ինչ մտքեր ասես արտահայտում է եւ մնում է անպատիժ, նա փաստորեն այդ իշխանություններին հարգարժան էր անվանում եւ նաեւ պահանջում էր, որ ոչ միայն նրանց տուգանքի ենթարկեն, այլեւ ազատազրկեն։ Պարոն Գյուրջինյանը վստահաբար լինելով Բրյուսելի խորհրդի անդամ նաեւ վերջին տարիներին, գիտի, որ այդ համասարանի շատ ստորաբաժանումների ղեկավարներ, բրյուսելականներ իրականում կարծես թե տեղավորվում են իր ասած բնորոշումների մեջ, հաշվի առնելով, որ նրանք արդեն հասկացել են ինչ է կատարվում մեր երկրում եւ արտահայտվում են դեմ այս իշխանությունների, ստացվում է, որ նա փորձում է գնալ ու աշխատել այն մարդկանց հետ, ովքեր իր բնորոշումներին են համապատասխանում։ Դավիթ Գյուրջինյանը տևական ժամանակ եղել է Լեզվի կոմիտեի նախագահը, բայց ես չեմ հիշում, որ նա որևէ անգամ անդրադարձած լինի Բուհերում հայոց լեզվի, հա, ոչ պարտադիր լինելու այս խնդրին, ընդունելության քննությունների ժամանակ հայերենի նորից, հա, ընտրության հետ կապված, ինչպես սա հասկանալ, եւ ընդհանրապես Դավիթ Գյուրջինյանը որպես լեզվի կոմիտեի նախագահ երբևէ աչքի ընկել է ի պաշտպանություն հայոց լեզվի եւ բացի այն շրջաբերականներից, որ ժամանակ առ ժամանակ ստանում ենք, հա, թե որ բառը ինչպես արտահայտել։ Իրականում, ինչպես այս իշխանության ուրս բոլոր անդամները, նա նույնպես լինելով իրենց թիմի անդամ, խոսում է շատ գեղեցիկ ձևով, խոստումներ է տալիս, խոսում է ինչ-որ ազգային արժեքների կարևորության եւ ամեն ինչի մասին, սակայն երբ որ, ինչպես դուք նշեցիք, արդեն հայոց լեզվի գերակադերը նվազեցնելու այդ շավներ սկսվել, ես էլ չեմ մտաբերում, որ նա ինչ-որ կարծիք արտահայտած լիներ, նա իրականում որպես լեզվի կոմիտեի ղեկավար պետք է ինքը առաջամարտիկը լիներ այն բոլոր գիտնականների, լեզվաբանների, ովքեր պայքարում էին, ովքեր աղաղակում էին, որ այդ որոշումը ոչ մի լավ բանի չի հանգեցնի, բայց իրականում նա լուր մնաց, ինչի պատճառը կարծում եմ ևս քաղաքական է։ Եթե հիշողությունս չի դավաճանում, Դավիթ Գյուրջինյանը նաև կողմ էր այն օրենքին, որով պատասխանատվության են ենթարկվում նրանց, ովքեր համարձակվում էին վիրավորել իշխանության ներկայացուցիչներին։ Սա փոխհատուցումն է այսպես ասած աջակցության, որ Գյուրջինյանի թեկնածությունը ոչ միայն առաջադրվել է, այլ նաև վստահության կպաշտպանվի նաև իշխանության կողմից։ Կարծիք չհայտեմ սրա հետ կապված, իրականում չգիտեմ նրանք իրենց ներսում ինչ փոխհարաբերությունների մեջ են, միայն մի բան կարող եմ ասել, որ ոչինչ պատահական չի արվում եւ բնականաբար նրա այստեղ հայտնվելը իր իշխանական թիմի ցանկությունն է նաեւ։ Սպասենք ընտրություններին, տեսնենք ինչ է տեղի ունենում, այնուամենայնիվ իրականում մեր համասանը փակուհու առջև է կանգնած։
Ամեն դեպքում կրթական մշակները, կրթության մշակները այդքան է դժգոհ չեն այս իշխանությունից, քանի որ խոստումներն են շատ մեծ, հա, ասում են 75,000 դրամ աշխատավարձ ստացողները առնվազն պիտի անգրագետ լինեն, դրա համար իրենք ատեստավորման համակարգ են դնելու, բոլորին մինչև 1,000,000 դրամ աշխատավարձ են խոստանում արդեն. Իրականում այս խոստումները միսու արյուն կստանան, թե սրանք են դասվելու այն խոստումներին, որոնք 4 տարվա ընթացքում այդպես է չիրականացան։ Նա տարբեր որակումներ է տալիս այն մարդկանց, ովքեր ցածր աշխատավարձ են ստանում, անտեսելով այն հանգամանքը, որ այդ աշխատավարձ ստացողները հասցեատերները, ուսուցիչներն են, նաև դասախոսներն են, որոնց վստահված է սերունդ կրթելու բարդ ու պատասխանատու աշխատանքը։ Իրականում այս ուսուցիչներին բարձր աշխատավարձ տալու մասին տարբեր հայտարարություններ եղավ ժամբյոնից, ասում էին, որ եթե ուսուցիչները ատեստավորվեն, ապա նրանք հնարավորություն կստանան իրենց աշխատավարձը բարձրացնել եւ հարցնել 1 միլիոնի, բայց եթե մենք ուսումնասիրենք այն ամեն ինչ այս տարիների ընթացքում տեղի ունենում եւ ինչպես է աճում հանրակրթության բյուջեն, կտեսնենք, որ նման բան կարող է լինել, նման հայտարարությունը միսու արյուն կարող է ստանալ միայն այն պարագայում, երբ որ հրաշքներ տեղի ունենան մեր տնտեսության մեջ, ինչը անհնար է այն պարագայում, երբ որ մենք գտնվում ենք նման դժվար կացության մեջ, եւ խոսել այդ տնտեսական հրաշքներից եւ այն ամենից, որ հնարավոր է կարճ ժամանակահատվածում հասնել նրան, որ ուսուցիչները բարձր աշխատավարձ կստանան, կարծում եմ անիրատեսական է։ Տեսեք, մենք լուրջ խնդիրներից ենք խոսում կրթական, բայց հասարակությանը փորձում ենք իրազեկել, հասցնել, բայց այսօր հասել ենք մի իրավիճակի, երբ ազգային անվտանգությունը փոխանակ ավելի լուրջ հարցերով զբաղված է, օրինակ ձեր կուսակցության ներկայացուցիչ Աննա Մկրտչյանի ծննդյան օրը ճշգրտելով, ասում են, այսօրը չի, այն օրն է, եւ դրա համար կանչում են, այսպես ասած, հարցաքննությունների։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին եւ որքանով է ադեկվատ, հա, մեր երկրում ստեղծված իրավիճակին, մեր իրավապահ համակարգի նման գործերով զբաղվելը։ Իրականում այս ամենը իրոք զավեշ տալի է, որովհետեւ փորձում են ցանկացած ձևով, ցանկացած հնարավորությամբ այնպես անել, որպեսզի այն մարդիկ, ովքեր պայքարում են, ովքեր չեն կիսում այս իշխանության ազգակործան նպատակները, դադարեն պայքարել եւ լուր անցնեն ջրի հատակը եւ թողնեն, որպեսզի մեր երկրի կործանումը օր առաջ արագացվի։ Իրականում չեմ կարծում, թե այս հետապնդումներից, այս շինծու քաղաքական գործերից կարողանան այնպես օգուտ ստանան, որ լրացնեն այն մարդկանց, ում դրա մեջ ներառում են, շատերի հանդեպ է նման ոտնձգություններ եղել, շատերին են աշխատանքից հեռացրել։ Եթե իմ մասին խոսեմ, երբ որ ես արձակուրդում էի, որովհետև երեխայի ունեցել, երեխայիս 3 տարեկանը լրանալու հենց հաջորդ օրը պարզ դարձավ, որ մեյլերի քվեարկում, մեյլերով կարծես թե լուծարել են իմ հաստիքը եւ Բրյուսելի ռեկտորի տեղակալի հաստիքը այլևս պետք չէ, պատճառը իհարկե քաղաքական հետապնդումներ եւ այն էր, որ ես հրաժարվում էի տեղավորվել եւ իրականացնել այն նպատակները, որ վարում են հիմիկվա իշխանությունները։ Այսինքն այս հետապնդումները եղել են, կան, վստահաբար չեն դադարելու եւ դրանց միակ նպատակն է նախ շեղել ուշադրությունը առավել կարեւոր հարցերից, որովհետեւ այսօր այնպիսի օրակարգային հարցեր կան կանգնած մեր երկրի առջեւ՝ սահմանային անվտանգությունը, գերիների հարցը, երկրում տիրող բարոյահոգեբանական մթնոլորտը, եւ նրանք նախ փորձում են շեղել այդ ամբողջը եւ միևնույն ժամանակ փորձում են ժամանակ առ ժամանակ հիշեցնել, որ ու զգուշացնել նաև, որ զերծ մնան այս պայքարից անդիմությունը, բայց վստահ եմ, որ այս ամենը չի կանգնացնելու նրանց, ովքեր պայքարում են, որովհետև պայքարում են ոչ թե անձնական շահի համար, այլ այն բանի համար, որ այս երկիրը թանկ է մեր համար, ու մենք շատ մտահոգ ենք ու ուզում ենք, որպեսզի մեր երեխաներին կարողանանք մեծացնել այս երկրում։ Բայց ակնհայտ է, որ ռեպրեսիաները, այսպես ասած, գերակտիվացել են, հա, Արմեն Աշոտյանի դեմ հարուցված քրեական գործ, Աննա Մկրտչյանին կանչում են ԱԱՑ, Սերժ Սարգսյանի դատավարությունները գնալով ավելի մեծ կրկես է վերածվում,
Ինչու, ինչն է պատճառը, որ հանրապետականը սկսել է հիմա հենց ավելի վտանգավոր թվալ իշխանությանը եւ այսպես ասած ակտիվ եւ ամեն կողմից փորձում են պայքարել։ Հանրապետականին հաջողվել է իր շուրջը համախմբել այնպիսի անհատների, ովքեր կայացած են, ովքեր երկար ճանապարհ ունեն անցած իրենց մասնագիտական կյանքում, պատրաստված են հայրենասերեն, հայրենանվերեն, չեն հնկճվում, պատրաստ են հանուն հայրենիքի պայքարելու և ամենակարևորը միասնական են, և այս քայլերը միտված են այդ միասնականությունը սասանելուն, և երևի թե այս ակտիվությունը նաև պայմանավորված է նրանով, որ չնայած այն արհավիրքներին, այն ռեպրեսիաներին, որոնց ենթարկվել է հանրապետական կուսակցությունը, այն շարունակում է մնալ կուռ մի մարմին և ամբողջ թիմով թևուտի կունք դարձած պայքարում է, և վստահաբար նրանք փորձում են այդ միասնությունը սասանել, որովհետև բաժանի և տիրիր սկզբունքով առաջնորդվել է, առաջին անգամ չէ, որ նրանց ուղենիշն է, այսպես ասած, էլ Սևերի Սպիտակների բաժանեցին, էլ նախկին ներկաների բաժանեցին, էս ժողովրդին մասնատեցին և հեշտացրեցին թշնամու անելիքը։ Ամփոփելով զրույցը, ինչպես եք դուք տեսնում ելքը, հա, ստեղծված իրավիճակի, որովհետև սպասել, որ կրթական համակարգի առողջացմամբ պիտի ինչ-որ հարց լուծվի, նոր սերունդ եւ այլն, դա բավականին երկար ժամանակ է, իսկ տենդենցները, հա, այն ինչ կատարվում է Բուհերում, չի հուշում, որ շուտով դա լինելու է։ Ինչ ենք անելու, ինչպես ենք փրկելու մեր երկիրը։ Մեր երկիրը կանգնած է անդունդի եզրին, իրավիճակը իսկապես մտահոգիչ է, խոսքը միայն կրթության ու մշակույթին չի վերաբերվում, վերաբերվում է բոլոր ոլորտներին, այսինքն այստեղ մի ընդհանուր գործ պետք է բոլոր հայերը միասին կարողանան անել, դա այն է, որ պետք է կարողանան այս երկիրը փրկել կործանումից, այդ կործանումը իրականում սարերի հետևում չէ, շատ լուրջ անելիք ու հետևողական աշխատանք ունենք այդ ուղությամբ տանելու, պետք է իշխանության գան այնպիսի մարդիկ, ովքեր հայրենիքի անկախության արժեքը գնահատում ու պատկերացնում են, և միայն նման ուժերի իշխանության գալուց հետո հնարավոր կլինի սկսել արդեն զբաղվել առողջացման գործընթացներով, յուրաքանչյուր ոլորտով, թե կրթություն, թե մշակույթ, թե առողջապահություն, թե գյուղատնտեսություն, փորձելով ապահովել մեր երկրի անվտանգությունը, զարգացումն ու առաջընթացը։ Մի կարևոր հարց կա, հա, գրականության մեջ, ասում է, այս ավերակների վրա ինչպես եմ կառավարելու, այսքանից հետո հնարավոր լինելու է մեր ավերակները փրկել։ Իրականում մեծ հերոսություն կլինի այն մարդու համար, այն իշխանության համար, որը գալու է այս կործանար իշխանություններից հետո իշխանության, որովհետև իրականում ավերակ տերմինը կարող ենք օգտագործել բնութագրելով այն իրավիճակը, որ այստեղ Հայաստանում տիրում է, բայց վստահաբար հնարավոր է, ես լավատես եմ ու վստահ եմ, որ մեր երկիրը կարողանալու է հաղթահարել այս փորձությունը ևս, ինչպես դարը շարունակ տարբեր փորձությունների միջով է անցել և կարողացել է հարատևել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։